Ավետիսյան ընտանիքի 7 անդամներին դաշնաբար սպանած ռուզին ծառայող Վալերի Պերմյակովի կալանքը եւս 2 ամսով կերկարաձգվի։ Գործը հունիսին հանձնվել է հայկական կողմին, բայց Պերմյակովի նկատմամբ առաջադրված բոլոր մեղադրանքների հարցով Հայաստանի Հանրապետության դատանը վճիռ չի կայացնելու։ Վալերի Պերմյակովի գործից մաս է անջատվել եւ ռազմաբազան լքելու փաստով գործը քննելու է Հյուսիսկովկասյան օկրուգի ռազմական դատարանը։ Սպանության գործի քննությունն էլ թեև հանձնվել է հայկական կողմին, սակայն Պերմյակովը շարունակում է գտնվել ռուս իրավապահների հսկողության տակ։ Հանցագործության հետ կապված նաև բազմաթիվ փաստեր են ոչնչացվել։ Մասնավորապես, եթե Պերմյակովն է կրակել, ապա Պերմյակովի վրա պետք է կրակոցի արգասիքների հետքերը հայտնաբերվեն հենց այդ ամենասկզբից։ Թեև մոտ 2 ամիս է գործը հանձնված է հայկական կողմին, սակայն տուժողի իրավաճորդի ներկայացուցիչները նյութերին ծանոթ չեն։ Գործի իննահատորները դեռ չեն թարգմանվել հայերեն։ Տուժողի իրավաճորդի ներկայացուցիչ փաստաբան Լուսինե Սահակյանը որոշ նկատառումներ արդեն ունի։ Այն, որ հիմա փոխանցվել է վարույթը հայկական կողմին, դեռևս չի նշանակում, որ լիարժեք հնարավոր է վերացնել այն բացերը, որը չէր լինի, եթե ի սկզբանե Պերմյակովը լիներ հայկական կողմում։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը մտահոգություն ունի, որ իրականությունը կարող է խեղաթյուրված լինել։ Ռուսական կողմի ապօրինի գործողությունները հիմք են ինձ տալիս պնդելու, որ ռուսական կողմը թաքցնում է հանցագործության հետ կապված կարևոր հանգամանքներ։ Արթուր Սաքունցը Պերմյակովին հայկական կողմին չհանձնելը համարում է գործի արդյունավետության խոչընդոտում։ Եվս մեկ հանցագործություն է կատարվել Ավետիսյանի ընտանիքի սպանության գործի հետ կապված, դա հանցագործության հետքերի, հանցագործության մեջ կասկածվող անձին, ուրեմն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեին մատչելի չդարձնելու, կոմիտեից թաքցնելու հիմքով քրեական գործն է։ Տուժողի իրավաճորդի ներկայացուցիչները չունեն մի հարցի պատասխան, թե որքանով արդյունավետ կլինի հանցագործությունից 8 ամիս հետո կրկին հարցաքննել միակ մեղադրյալ Պերմյակովին մանրամասները ճշտելու նպատակով։